Varum esas bu konseyde konserken ayol. Yani kendine de söyleme, pasuk namus tasuk söyleme. Nerede kalırdı ya? Ne kapı var? Nerede kalırdı ya? Ne kapı var? Ne kapı var? Ne kapı var? Ne kapı ki hımar, ne kapı var? Mor tek kara, mor! O boş ver gire kadar Türk'i. Bakın mesela Kepa'nın da Türk'a kadar, Türk'i çakalım. Ne çakalım, kal almış. Mor tek, mor! Turki bırakıldı da mesela herhalde şolakları sana mezut oluyor bana. Ve sonra şamanakla vurmak, çekmek kadar görür. Ve Turki şopurda geliyor bana, hiç bak. Anım ve kökün kanar oldu. Bak bak onları kanımda ki kim var la. Onu sonra Hamit Bey sözümüz onu karar verdim. Ve şopurda ne şamanın ne gelişim ne yıkılır. Açılın ne yıkılır. Ama ne kadar atman ki laka koysa, bana yüksel mi? Valla mesajdan ki sayıstanlar kalır çünkü. Zengi ve kalık mezgürlük başlayın kalıklarına benzeri ki çakırsa tut. Bu gerimi cırtlanırım nasıl muraklasın bekliyor? Ama ne gitme fasen var. Sen de ne anlatırsın? Bir çek basın sen halde bunu. Bozukları kahve kara. Gel dedi ki kamu para gelir ki ne? Bol hangar ces pazarı bile yarın çıkıyorsun bir ces çalsın sen o kaçayım. Boş be git. Եթե ձեր Նիկոլը ժողովրդավար է, ինչի է հազարներով բերում ոստիկաններ, իր ժողովրդից վախենում է, ինչի, այդ հարցին միայն պատասխանեք, եթե նա ժողովրդավար է, ինչի սեփական երկրում մի շենքից մյուս մասնաշենք գնում է հազար հոգի ձեզպես երիտասարդ հայորդիներով, բացատրեք թուրք չեք, չէ հայ եք, դուք որպես հայ չեք առաջում, չի Մեզ ասում են ապացուցեք, որ ասում եք դավաճան ապացուցեք, իր ամեն քայլը ապացույց է, ամեն քայլը, երեք տարի եկավ չեկավ գյուղատնտեսության կարևորագույն ստրատեգիկ նախարարությունը փակեց, մշակույթի նախարարությունը փակեց, սփյուռքը փակեց, որտեղ ուրիշ երկրներ մտածում են, թե ինչպես տարբեր երկրներում իրենց մարդկանց ունենան, հատուկ փակեցիք ամեն ինչը, էլ չեմ ասում մնացած կարևորագույն բաները, 10,000 քառակուսի կիլոմետր նվերի պես սկուտեղի վրա Ալիևին տվեցիր, երբ որ Ալիևը հայր և որդի վախենում էին գետնից աչքերը բարձրացնեին, հիմա եկել են տեսեք ո՞նց են խոսում. Սա ձեր մեղքն է, որտեղ ինքը ոչնչություն է, առանց ձեզ ինքը մի օր չի դիմանա, դուք եք իրան այդ գահի վրա պահում, սրբազան հայ գահի, հայոց գահի վրա, նա իրավունք չուներ նստել։ Տղեք, դեմքներիցը տերևում է, որ տհաճա ձեզի, ամաչում եք շատերով։
Ձեր ընկերները մեր կողքը կայնած այդ հողն են պաշտպանում։ Հիմա որ դուք այդ հողը հանձնողին պաշտպանում եք, չեք զգում որ դուք ձեր ընկերների հիշատակն եք դավաճանում։ Ձեր ընկերները կայնած կյանք են այդ հողի համար տալու, տղեր։ Այդ աշխատավարձը վայելել չի լինի, տղեր։ Հրահանգեն կատարումը հիմնավորում չի, տղեր։ Դուք որ հիմա փառաք ժողովրդին միանաք, մի րոպե չի մնա ինքը վերևը, տղեր։ Եթե ձեզ ասի, մտեք, ասեք, ցանկացած հայկական գյուղ, բոլոր հայերին պետք է սպանեք, այդ հրահանգը պիտի կատարեք։ Մեր վրա էլ եք կրակելու, տղեք, որ հրահանգ ստանաք, կրակելու եք։ Կրակելու եք, որ հրահանգ ստանաք։ Երեք տարի է հայատյած ծրագիրը իրականացվում, դեպի սեղ թուրքն է, ամենի շարքը գործակալն է։ Ձեր հողի վրա մաքսակետ ա դրել։ Վաղը մյուսօրը ձեր փուչում են մաքսակետ դնել։ Հայ աղջիկեր են գողանալու, հայ երեխեք են գողանալու։ Ո՞նց ձեր ընկերներին փուրը տվեց, նույն ձևը ձեզ ա փուրը տալու։ Մի րոպե աղջիկ աշեմ։ Իրան պաշտպանողը իրանից բետար դժվաց կա, լավ իմացեք, իրանից բատնա իրան պաշտպանողը, դուք էլ եք ուրանում, դուք էլ եք ուրանում, մի թուրք էլ դուք եք, որովհետև իրան եք պաշտպանում, որտեղ թուրքը վաղը ձեր ընտանիքին է հասնելու։ Հոգվածեք ձեր հայրենիքով, միացեք, մի վախեցեք, ու մի չեք վախենում, այդ ճիճմակից։ Հերիք է Սակա չնապը, այիչ է, նիպտուկը հերկում ապտանի կեսան։ Հղեք էտ ամեն ինչ էտ ապրելու էք, անդարնալի բանը գավ սախկյանք էտ զգացումքը մեջները տապրելու էք։ Հանցակից մի դարեք, տղեք։ Եթե ձեր մեջ հայկը, հայարյունքը միացեք, ոչ թե թուրքական արյունով նստեք ձեր տները։ Տղեք, հայրենիքի դավաճանությունը ոչ մեկ չի վայելել այս խաչով, ոչ է դավաճանի պաշտպանողն ա։ Սպասիք ո Դատաստանին, այդ ճիճու, ճիճվակ, շտով ձեզ տող, եա թիպենի բայուս։ Ես քեզ բաժանում եմ, հայտարարեք ճամբարը։ Ես քեզ բաժանում եմ, հայտարարեք ճամբարը։
Սիրելի ոստիկաններ, Նիկոլ Փաշինյանը եկած օրվանից ամբողջ ազգը բաժանում է, մասնատում է, դիմեց պահին նույնպես ինքը մասնատել է, ձեզ դրել է մեր դիմաց, բայց դուք մեր դիմաց չեք, մենք մի բռունցք ենք, մի ազգ ենք, այ ենք, որոնց թուրքն է թշնամին, թուրքը, մենք դա պետք է գիտակցենք, մեր թշնամին թուրքն է, իսկ նա ձեզ հատուկ մասնատում է, մեր դեմը կանգնացնում, որպեսի լարի, մեզ իրար դեմ, դուք մերն եք, մեր ծոցից եք դուրս եկած, դուք նույնպես պետք է ատեք թուրքին, ոչ նրան նույնպես, ինչպես 19-րդ դարի սկզբում մարդում էին, կանանց փորերն էին յաթաղանով բացում, նույնը կատարվեց 44-ը պատերազմում, ինչպես մենք կարող ենք դա մոռանալ, ցանկացած պարտված կառավարություն ամբողջ սաստավով առհասարակ դա ընդունված է, պետք է գնա հրաժարվի, որտեղ ինքը չի կարողացել իր երկիրը պահել, դաժե եթե ինքը լիներ ամենասուրբը, նա իրավունք չունի, հասկացեք սիրելիներս, դուք մեր ծոցից եք դուրս եկած, ինքը հատուկ է բոլորիս իրար դեմ լալու, որ իր սև թուրքական գործեր անի, հասկացեք, Նիկոլը պարզապես դավաճան չի, նա պետական դավաճան է։ Այ եթե դուք քայլ Ամուր հարասախտում եմ ասաց